Andrei Jan, দুই রক ফোরা রাশকেস। Enhance Audiology clinic-ai երկրորդ մասնաճյուղն է հաջողությամբ գործում Pasadena քաղաքում։ Բնագավառի առաջատար բժշկուհի Վարդուշ Քեշիշյանի գլխավորությամբ։ Ընդունում ենք պատվերներ, այցելեք հենց այսօր մեր համեղ եւ բարձրորակ տեսականին կգոհացնի անգամ ամենախստապահան հաճախորդին։ Republic Cafe, համի եւ որակի մեկ հասցե։ Ինգը տարյա ձեր մոտ աշխատում եմ, բայց առաջին անգամ որ այսքան շուտ տուն է գնում։ Չի պատասխանում, քանի օր զանգում եմ տղեզ չի պատասխանում, չի ներում էլի, դու Դավիթի համարն ունես չէ՞։ Հա ունեմ, պետքա զանգեմ։ Ես տղուս հանդեպ շատ սխալ եմ եղել, որ մտածում եմ գժվում եմ, ես ոնց տղուս թողեցի։ Այդ իմ չմասած խիղճնավոր տանջում այնց, ու տանջելու է քանի դեռ ողջ եմ։ Արոնը ջուր չի դառնա, հավատացեք, ամեն ինչ լավ կլինի։ Այնքան բան եմ բաց թողել, որ չգիտեմ որտեղից սկսեմ։ Քանի օր զանգում եմ, Դավիթին չի պատասխանում։ Դու ճիշտ ես անում։ Ինչի պիտի պատասխանի։ Այսքան տարի չեմ զանգել, չեմ հետաքրքրվել։ Քերուն հարցրել եմ ոնց հասելա լավա, ես էլ խիղճս հանգստացրել եմ ու վերջ։ Այսօր ուզում եմ խոսեմ Դավիթի հետ։ Ուզում եմ տղուս ասեմ կներես։ Չգիտեմ էլ կների թե չէ, բայց ուզում եմ տեսնել։ Դավիթը ձեզ շատ է սիրում, համոզված եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Մի հատ քո հեռախոսից զանգի Դավիթին։ Իմացի որտեղ է գնանք։ Հեսա։ Կտակ եմ գրել։ Ուզում եմ ունեցվածքիս մեծ մասը Դավիթին թողնեմ։ Նոտարի հետ արդեն խոսել եմ։ Իրավաբաններս թղթերը պատրաստել են, վաղը կստորագրեմ։ Ուզում եմ մի բան անեմ իր համար։ Գոնե այդ Վախենում եմ նեղացնեմ, չմտածի, փողով ուզում եմ առնեմ իրան։ Դուր ինձ։ Ես ինչի՞ չես պատասխանում։ Ուշանում ես։ Լավն է ժամացույցի, երկու րոպե շուտ եմ եկել, ես ուշանալ չեմ սիրում։ Այսօր պատվիրատուները գալու են։ Հետները խոսում էի ճանապարհին, 2 ժամից այստեղ կլինեն։ Հա, այսօր եմ խոսացել։ Դե լավ, այդ մի գործ առաջ կգցենք։ Դավիթ ինչ է եղել։ Չես ուրախանում։ Դրամատրություն չունես։ Առավոտից հերս է զանգում։ Պապատ։ Հա։ Ես չեմ հասկանում զանգելու իմաստը որն է։ Այսքան տարի չկար ու Հիմա այս օրով հայտնվել է։ Այս օրով։ Այսօր մամայի մահվան օրն է։ Ես մեկը իրան եմ մեղադրում։ Մեկը ինքն է մեղավոր։ Մաման գնաց։ Լավ։ Գիտեմ, բրատ։ Բայց ոնե կարաս հերախոսին պատասխանես։ 20 տարի չկար ու հիմա հայտնվել է։ 20 տարի ասելու բան չուներ ու հիմա ունի։ Չէ, անիմաստ է։ Երեք պատահաբար իրանց տան մոտով է անցնում ու աչքս ընկավ այդ տան վրա։ Տարի այդ կողմերով չի անցնում։ Միշտ ճանապարհս փոխում է, որ հանկարծ չտեսնեմ իրաց։ Այդ վերքը, այդ բաց վերքը, որ չի լավանում։ Գիտեմ, Դավ։ Ոչ մի բան չես կարող փոխես, հասկանում եմ, ինչ ես ասում։ Հեռախոսով էի խոսում, չհասկացա ոնց։ Ոնց գնացի, որ հայտնվեցի այդ տան դիմաց։ Բայց անկախ ինձանից կանգնեցրի մեքենան ու մոտեցա այդ դարպասներին ու ներս նայեցի։ Ու գիտես ինչ զգացի։ Այն նույն զգացողությունը, ինչ 20 տարի առաջ էի զգացել։ Երբ որ Լիզան ձեռքիցս բռնեց ու դուրս շպրտեց այդ դարպասներից դուրս։ Ու տան դռները մեկընդմիշտ փակվեցին իմ առաջ։ Մարկին տեսա, տնից դուրս էր գալիս։ Հասկանում ես, ես ախպեր ունեմ, բայց չեղացի հաշիվը։ Ոնց կարող է մարդ հարազատ ախպեր ունենա, բայց չշփվի։ Ասա այդքանից հետո ոնց չմեղադրեմ հորս։ Այսինքն ստացվում անց, որ Լիզան կարողացավ իր հարազատ տղուն ջնջի։ Այսքան տարի սպասում էի, որ կգա, բայց չեկավ, ամեն օր սպասել եմ, ամեն օր, բայց ես երեկ հասկացա, որ այդ տուն էլ իմ հայրական տունը չի, այդտեղ հիմա օտար մարդիկ են ապրում, ես դա հասկացա երեկ, ցավով եմ ասում, բայց այդ տան մեջ մնացել է իմ մանկությունը, մորը ժպիտն է մնացել այդ պատերի ներսում, իմ հիշողությունները, երբ մենք ընտանիք էինք, մինչև դրա հայտնվելը։ Ես քո տեղը լինեի, ախպորս այդ ախպերություն կանեի։ Չէ, դու Լիզային չգիտես ուղղակի։ Նա մի անգամից կներկայացնի, որ ես ունեցվածքի համար եմ գնում գալիս։ Իսկ ինձ դա պետք չի։ Այդ տհաճ խոսակցությունները, այդ տհաճ խաղերը, չէ, ես կուշտ եմ։ Ինձ ոչ մի բան պետք չի, ուղղակի իրանք դա չեն հասկացել մինչև հիմա, որ ինձ ոչ մի բան պետք չի իրանցից։ Բայց Մարկը մեղավոր չի։ Մարկը իմ ախպերն է ու շատ վատ է, երբ որ դու ունենում ես արյունակից եղբայր ու իր հետ չես շփվում։ Ես կուզենայի ախպորս հետ ախպերություն անել, անկեղծ կուզենայի։ Մենք հիմա Արալերան վրա ենք, ամեն ինչ շատ թույն է, խմիչքը կա, այսօր ստեղ ենք մնալու իդեպ, խմիչքը կա, ուտելիքը կա, Աննան ու Էմինն են հետներս, աղջիկներ թաթիկով արեք, Նարեկն ու Լևովն են, հեսա ցույց տամ, Նար ու Լևովը, Լևովը ուր է բա? Լևովը հետևում է մնացել, ինչ չի գալիս, Լև փոշմանել ես չես գալիս, Լև Լև չես գալիս? Գալիս եմ! Այս է Լևը։ Ինչ եղավ, կախեց հեռախոսես։ Կապը կորավ, իմ հեռախոսն էլ չի բռնում։ Մարկ, մի հատ է թող, արի ապրանքը հանենք ապեր։ Չէ, առնել ինձնից բարձրացնել է ձեզնից։ Դες լովն ինչ է անում, ասա թող օգնի էլի։ Աղջիկներ, մի հատ վազեք տեսեք, որտեղ է կապը բռնում, ասեք ինձ, հա։ Ինչ ես այդքան նկարում։ Հենով ունի մերսի կյանքս։ Լեով։ Հա, փորձում եմ նկարեմ, չի ստացվում։ Լուրջ բան եմ ասում։ Ուզում եմ նկարեմ, չի լինում, նայ։ Պահում եմ, տես։ Նկարեցի, նկարը չկա։ Ոսմը նկարում եմ չկա, փոխ էդ պոպոք ջարդիչըտ կնկարես, արսրանում նկարի հասկացի իսկական հեռախոսի կայվը։ Ասում եմ չէ, այս սարերը գերբնական ուժ ունեն, ստեղ տեղեր կա, որ նկարել չի լինում, հեռախոսիտ մարդկոց է մի անգամից մեռնում է, ստեղ անոմալ երևույթներ շատ են լինում։ Ես էլ քո թանգանոց պոպոք ջարդելիքը։ Տուր հա, տուր հեռախոսս նկարել չգիտես մի խոսա հեսա։ Բա այս ինչ ա։ Ծմծածի նկար ա։ Իզուր չի, որ ասում են ես աստվածների Սարա։ Շամիրամի դեմ պատերազմի ժամանակ Արագեղեցիկ իր զորքը տեղակայել է հենց Արալեռան լանջին։ Շամիրամը դիրքավորվել է Հատիսի լանջին։ Ու ըստ լեգենդի Արալեռը դա հենց Արագեղեցիկի մարմինն է։ Հերվից որ նայում էի, նման էր պարկած ձեռքերը ծալած մարդու։ Ես ստեղ հզոր էներգիա եմ զգում։ Ինչ որ ուժ եմ զգում ստեղ։ Դե որ էներգիա ստանաս, ասա։ Երեխեք, ստեղ ծաղկեվանք կա։ Հզոր ուժ ունի, մարդիկ ուխտի են գալիս։ Լսել եք դրա մասին, գնանք, տեղը գիտես լավ։ Իսկ դու գիտես այդ պատմությունը։ Ահա, սկսվեց էլի։ Ապե հերիք չի ինտերնետ չի բռնում, մի հատ է զզվծիր քո պատմություններով, երդվում եմ կգնամ մի հատ էլ եք խոսացել։ Մոտրարին բեր, իրավաբանի սկանչի։ Ես կպարկս պիտի ավարտին հասցնեմ։ Ասալսում եմ։ Արամ ջան, ուղեկցեմ ձեզ մոտ։ Չէ, տարածքը ցույց տուր, զանգեմ Դավոյին, տեսնեմ գալիս է թե չէ։ Լավ։ Հա, Դավ, ինչ կա։ Պարզացիր ոնց է պապատը։ Բայց մի քոն, դու որ հիվանդանոցում ես, հենց հիմա գալիս է։ Ինչ ես անում ստեղ։ Քեզ մոտ եմ եկել։ Նատալի, կներես, բայց ես ընդհանրապես ժամանակ չունեմ։ Իսկ քեզ հետաքրքիր չի, թե ինչի համար եմ ես եկել։ Բացարձակ, հաջողություն։ Նատալի, ես ահավոր շտապում եմ ու խաղեր խաղալու ոչ տրամադրություն ունեմ, ոչ էլ ժամանակ։ Արամ, դու չես էլ ուզում լսել, թե ես քեզ ինչ եմ ուզում ասել։ Չեմ ուզում, Նատալի, իչի չեմ ուզում, իչի ժամանակ չունեմ։ Արամ։ Լսի, Նատալի, 3 տարի առաջ ես ու դու միասին թուղթ ենք ստորագրել ու բաժանվել ենք օրինական։ Ես ու Նատալին օտար մարդիկ ենք, իսկ օտար մարդիկ իրար հանդեպ ոչ մի պարտավորվածություն չունեն, հասկացար, հիմա իչի խնդրում եմ, ուշանում եմ իչի։ Հասկանում եմ, բայց դա սխալմունք է։ Դա իմ կյանքի ամենաճիշտ որոշումներից մեկն էր, իչի Նատալի։ Արամ, ես չեմ ուզում, որ ամեն ինչ այսպես դասավորվի, խնդրում եմ քեզ, արի խոսենք։ Արամ։ Ջան, ապրես որ եկար։ Մեկ ինչ է եղել։ Ինչ են պապան վերել իվանանոց։ Վիրահատում են պապայիդ, աղբերի մեղքով եղել, սաղի մեղքով եղել, ես եմ եղել ոչ։ Այսինքն պապային է վիրահատում։ Մեկ ինչ ես խոսում։ Ուրա որտեղ է Գևորգը։ Վիրահատարանում է։ Ինչ ես խոսում։ Ժամ առաջ օֆիսից է դուրս եկել, ինչ ես խոսում։ Չգիտեմ, ես մեքենայով չկարողացա թեքեմ, մի անգամից խփվեց, ինչ չեմ հասկանում, ո՞նց ստացվեց։ Աստված կանչի Գևորգին բան չլինի, աստված կանչի, թե չէ ձեռքիցս չես բարձնի։ Ես փաստաբանը նոտարը ինչ են անում այստեղ։ Չգիտեմ, պարոն Գևորգին նա կանչել։ Ինչի համար։ Մամ։ Մամ։ Չեմ հասկանում, տանում աղջիկով։ Դե Մարկան հնարավոր տանը լիներ, մամոտ էլ ոնց որ թե տանը չի։ Դուրը բացը թողել ուրա գնացել, չեմ հասկանում։ Մետ էլ մեզ ասում անուշադիրեք։ Ինչ կխմես։ Սորը մի բան։ Դեր գնանք խանութ։ Արի։ Դե սուրճ ինձանից, դու պես ինչ ես անում։ Դե ոնց որ միշտ էլի։ Պատասխանում, ոյ քեզ բան։ Երևի չի լսում։ Դե երևի էլի, լավ, կտեսնի կզանգի։ Ոնց են Մարկի գործերը, աշխատում է։ Մարկն ու աշխատանքը շատ անհամատեղելի փաստեր են։ Դու ինձ մեծ հարցեր ես տալի։ Մարդը գործից ֆոբիա ունի։ Զարմանում եմ, այդքան բիզնես ունեք ու ոչ մի տեղ չի աշխատում։ Դրա համար չի աշխատում, որովհետև այդքան բիզնես ունեք։ Իսկ դու ինչի ես։ Այդքան բիզնես ունեք ու դու ամբողջ օրը աշխատում ես։ Ես ուրիշ եմ։ Ինչով ես ուրիշ։ Դե իմ պատմությունը ուրիշ է։ Մաման։ Մամ։ Եկել եմ տուն, տունը մարդ չկա։ Ուր ես դու։ Հիվանդանոցում եմ։ Ոնց հիվանդանոցում։ Ինչ ես խոսում, Գևորգը պաստապանին նոնոտարին ինչի ես դեղ պիտի կանչեր։ Ես չգիտեմ, ինք ինձ ինչ հանձնարարել է այդ եմ արել։ Դու, ես ինչ խաղեր ես խաղում, այդ ապուշին ես սաղովշինք ես դարձրել բերել ես թե ինչի համար։ Ինչ ես պլանավոր է, Ես քո հետ վիճելու ցանկություն չունեմ։ Ձայնդ իջեցնում ես ու իմ հետ չհամարձակվես տենց խոսես։ Տեսեք, տեսեք։ Այս փաստաբան ու նոտարը ինչ են կործրել ստեղ։ Չգիտեմ։ Շատ արագ կողմնորոշվեցիր, ասենք քո նման որբը տենց է պիտի աներ։ Ինչ որ արագ չհայտնվեցիր հիվանդանոցում, Ամիսներով հորդ զանգերին չէիր պատասխանում, պահաբրնել ես, մալադիեց։ Մի երկու բան քանի դեղրի տակա քո անունով անես, չէ, մի բան ձեռք բերես։ Չէ, ինձ քո հետ մի համեմատ, այդ քո մոտ է լաստացում, ձեռք բերել, ձեռք գցել։ Գնա ստեղից, գնա։ Ես կմնամ ստեղ այնքան ժամանակ, մինչև պապայի վիրահատությունը ավարտվի։ Ու հանգիստ եղ, ինձ ձեզանից ոչ մի բան պետք չի։ Ես աչք չունեմ պապայի ունեցվածքերը, հանգիստ շնչի, արտաշնչի, հանգիստ քո համար ապրի։ Ինձ ձեզանից ոչ մի բան պետք չի։ Երևում է։ Եվ մի քիչ դանդաղ մենք էլ լսենք, հետաքրքիր է։ Թե ասա Մարգյան ինչ ես գործել ստեղ։ Լեոն ջան, դու կարողա մի անգամ խելքը գլխին բան մտածես։ Հիմա այսօր ենք, ինչ ենք անում ստեղ։ Եկել ենք Սուրբ Վարվարա։ Այս վանքը մեծ զորություն ունի։ Դե քարերը պատճելով գնա։ Մարկ, Աստված կպատժի։ Հիմա դու գնում ես, որովհետև Աստծո պատժից ես վախենում, թե լուրջ հավատում ես, որ մեծ զորություն ունի։ Ահ, որպես արիելի։ Հիմա ես այսքան լուրջ պիտի բարձրանամ։ Վերևում շատ հետաքրքիր է։ Ըստ լեգենդի, այստեղ մի կույս աղջիկ է ապրել ծաղիկ առունով։ Այստեղ ապրել, դրա համար էլ կույս է մնացել։ Հայ իշխաններից մեկը հավանում է այդ աղջկան ու ուզում է բռնի Տիրանա։ Դե այդ աղջկը այստեղ է թաքնվում։ Իշխանը փնտրում է, դե ներքևում գտնվող հովիվը մատնում է տեղը, ծաղիկը տեսնելով որ ուր է իշխանը կհասնի, բարձանում է այս լեռը ու իրան ներքև է գցում։ Ու ըստ լեգենդի լեռան ստորոտում գտնվող հովիվը ոչխարների հետ քարանում է։ Իսկ այս վերևից կաթացող ջուրը ծաղիկ կույսի արցունքներն է։ Մարդիկ գալիս են, վերստում են, տանում են։ Դե հավատում են, որ բուժիչ հատկություն ունի։ Իսկ այս մատուռը կոչվում է ծաղիկ կույսի անունով։ Սուրբ ծաղկեվանք։ Ախորպես լավելի։ Արիա։ Նորից համեցեք։ Մարկ, ամոթ է, սրբատեղի է ես։ Welcome։ Baby. Ist denn das jetzt? Ariel, Achpol, plus Mark. Ce, mi-e valken. Tu că gândeați să se căgăm. Mark. Asta ți tu că gândeați să se căgăm. Բժիշկ ջան, ասեք հայրս ոնց է, ես տղան եմ։ Ամուսինս, ամուսինս ոնց է։ Ցավում եմ։ Ինչի՞ եմ արեք ցավում։ Ինչի՞ եք ցավում, ամուսինս ոնց է։ Մեզ շահաջողվեց փրկել ձեր ամուսնու կյանքը։ Էսով է։ Ինչ ա կպել մեր հետևից գալիս։ Էս էր մեզ մենակ պակասում։ Ազատվել ա պետք։ Եթե գյուղում տեսան, մի տարի խոսակցության թեման մենք ենք լինելու։ Պապան էլ փակելու ա մեզ տանը ու դուրս չթողնի։ Իբր հիմա տենց չի, իբր հիմա տանը փակված չենք։ Պապային որ մնա մեզ մենակ կամուսնացնի։ Գնացի սովորեցի եկա չի թողնում իմ մասնագիտությամբ աշխատեմ։ Աղջիկը հենց 19 լրանում ա պետքա պսակես գնա։ Ոչ։ Ես գնալու եմ Երևան, ես գյուղում չեմ մնալու։ Ես բժշկականը չեմ ավարտել, որ գամ նստեմ ես գյուղում, կգնամ, կսովորեմ ու կաշխատեմ։ Այ հիմա երկնքից իջի։ Այսօր գալու են քեզ տեսնելու, մի երկու ամսից կգան կտանեն ու վերջ։ Կսովորես, երբ որ երեխադ դպրոց կգնա։ Կկրկնես էլ ինչ գիտես։ Իա, դա քեզ միայն թվում է։ Ինձ չի թվում, էդ է իրականությունը։ Գնացիր, սովորեցիր, հետ չեկար, ով չթողեց, պապան։ Լսի, ես գնալու եմ, ու հետո ինձ արդեն աշխատանքի առաջարկ են արել։ Զանգել եմ, վաղը գնալու եմ, տեսնեմ, հա։ Էդ այսօր Երևա կգնաս, թե չէ։ Ասեցի գնալու եմ, ինչ գնով ուզում ա լինի, ես գնալու եմ, գնալու եմ։ Հեսա, բաչե։ Ես իմ կյանքն ա, ու ես եմ որոշում։ Ու գիտես այսօր ինչի եկա ուխտի։ Եկա որ Աստծուն խնդրեմ, որ իմ համար մի դուռ բացի։ Հասկանում եմ, որ կյանքը թանկացել ա, բայց մենք հիմա ցիվիլիզացիայից դուրս ենք։ Այստեղ թանկ բաներ չկա, էլի։ Ես Մարկն եմ, ես դժգոհ տղեն էլ Նարեկն է։ Կներեք, բայց դա մեզ չի հետաքրքրում ու մենք շտապում ենք հաջողություն։ Շտապում եք մեքենայով կիչացնեմ։ Մեկը ընդհանուր ճանապարհ է, գնում ենք, էլի։ Ցտեսություն։ Հաջողություն։ Մարկ չի էլի աղբորպես։ Ուր գնանք չես հասկանում, խաղեր է տալիս։ Թանկացնում է իրան։ Ես էլ թանկ բաներ սիրում եմ։ Հեսա նա ինչեր ենք անում։ Բերախոսս։ Թողել ես Աննայի մոտ։ Հա, ես էլ մանում գալիս չկա։ Կոմոդ կա։ Հա։ Տավ ջան, ցավացում եմ։ Պապատ ինձ խնդրել էր, որ իրավաբանին նոտարին կանչեն, որ իրան մսված է կովրա կտակեր։ Սաղթք դրա պատրաստ էր, բայց չհասցրեց։ Մեկ հիմա դրա ժամանակը չի։ Դու ավելի լավ մարդկանց տուն ճանապարհի։ Ես այդ հարցրով էսա կզբաղվեմ։ Այդ դրան տուն տար էլի։ Մարկ ուր է։ Չգիտեմ ճիշտ ասած։ Մարկին պիտի գտնենք ու ասենք, ինքը պիտի իր ընտանիքի կողքը լինի այս բանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դավիթ, մաման ասաց, որ ձեզ Գևորգին վիրահատել են։ Պապան էլ չկա։ Ոնց։ Առավոտյան տեսել էի, լավ էր։ Մամատ ներսում եմ, գնա ներս դու իրան շատ ես պետք։ Էմ են տղան ով էր։ Գևորգի մեծ տղան էր։ Այսինքն քո մեծ աղբերը։ Չէ, Գևորգ ջաջան իմ պապան չի։ Ես 3 տարեկան եմ, որ մամաս ամուսնացավ իր հետ։ Աղջիկները բասենց ինչքան եք քայլելու։ Չպատասխանես։ Արդ քայլի տուն ենք հասնում։ Ախր սա մեր հետևից է գալիս։ Գա էլ գնա էլ։ Հոտուն չի մտնում։ Մաղջան գնացինք։ Այսինքն գնացինք։ Ուր գնանք բարձրանանք սար, որ Լիովի Գյուլնա ստատու հեքիաթները լսենք, այստեղ ավելի լավ է։ Հա լավ, բա այստեղ ինչ կա։ Այս ախաղը նոր է սկսվում։ Սկզբում ծիկ ենք անում պատուհանից, հետո իրանք կամած-կամած դուրս են գալիս, սկզբում մի քուրը, հետո մյուս քուրը, ու կամած-կամած չեն դառնում այո, որովհետև դե ինձ դուր չի ասեն։ Հա, Դավ ջան։ Ահա։ Ո՞նց է պապատ։ Պապան էլ չկա։ Ոայ քեզ բան։ Միք, լոլի ձեզ տուն տար։ Ստեղ մնալու կարիք չկա։ Անդոյլ պապայի հարցերով զբաղվեք, ես ինչա պետք է տանը չկազմակերպի, ես էլ դնամ Մարկը ուրա զանգման չի պատասխանում, չեմ կարողանում գտնել։ Ախպեր SMS գրի, մի քանի անգամ զանգի, ես գնամ, ես գտնեմ, ինչ անեմ, ասա։ Չէ, որ պապայի հարցերով զանգես, կզանգեմ։ Ալո։ Ալո, բարև ձեզ, Աննան է։ Աննա ջան, Մարկն ուր է, հեռախոսը կտաս Մարկին։ Մարկը հիմա ստեղ չի, մեր հետ էին, բայց իրանք իջան ներքև, հեռախոսը մնաց մոտս։ Մոռացավ էլի։ Բայց դուք որտեղ եք հիմա։ Արար լեռ ենք եկել։ Իսկ իր այդ մարդ կա, եթե կա, մի հատ համար ինձ ուղարկի, էլի, շտապ պիտի խոսեմ հետ։ Իսկ ավելի ճիշտ չի լինի, ես իրեն փոխանցեմ ձեզ զանգի։ Դե, չգիտեմ, ես Մարկի մեծ եղբայրն եմ։ Ուղղակի շատ շտապ է, խնդրում եմ համար ուղարկի, ես կապնվեմ, հա, իր հետ։ Հիմա։ Երեխեք Մարկը աղբեր ունի։ Հա, ունի։ Նարեկի համարն ուղարկեցի, ասաց շտապա։ Բանեկած չլինի։ Սա դեռ էստեղ է։ Ինչ անեմ։ Իրա պրոբլեմն է։ Իմ սիրուն աղջիկ։ Ման, ինչ է եղել։ Պապաց զանգեց, ասեց, որ երեկոյան հյուրեր ենք ունենալու, պատրաստվեք։ Ման, նորից սկսվեց։ Ինչ սկսվեց։ Արիանա, 23 տարեկան ես։ Քո տարիքում ես երկու երեխա ունեի։ Հա, երկուսդ էլ կայիք։ Ես չեմ ուզում ամուսնանամ։ Բայց քեզ ով է ամուսնացնում։ Ու ես կոչում է, որ դեռ քեզ չեն ամուսնացնում։ Քեզ ով հարցրեց։ Ասեցի իրիկունը տունը մարդիկ են գալու։ Մի հատ գնա տես, ինչ կա հավաքելու, մաքրելու, աղջիկ ես։ Ու հետո քրոջդ հետ խոսելու բան ունեմ, անցի։ Մամ։ Համբերի, Արիանա ջան, այդքան մի հուզվի։ Մարդ են էլի, թող գան, մի հատ այդ տղային տես, երկու բառ շփվի հետը, հետո կորոշես, այո կամ ոչ։ Մամ, ես քեզ ասում եմ, առաջարկ ունեմ, գնալու եմ Երևան, դու ինձ ինչ ես ասում։ Աշխատանք երբ էլ ասես, կարող ես գտնել։ Բայց գալիս է մի տարիք, որ ընտանիք կազմելը շատ դժվար է դառնում։ Այս պահին ես ու պապատ մենակ մի բան ենք ուզում, որ քո կողքին ամուսին տեսնենք ու լավ ամուսին։ Ամուսնացի գնա աղջիկ ջան, հետո կուզես աշխատի, կուզես մի աշխատի, ոնց քո ամուսինը կորոշի։ Տրամադրությունդ էլ իզուր տեղը մի փչացրա։ Էս էլ ինձ։ Մամ, հեռախոսս։ Հիմա քո համար ամենակարևոր բանը անթերի տեսք ունենալն է։ Ու արագացրու։ Ես գնալու եմ Երևան։ Dereanele n-ai. Ei vor că videoatarea nu mai stincă pasta banii cancel, notarina cancel. Mam, bați David, atenți, mart, ce e revun? Ce e revun? Du-te de ce am înțumes? Am boști că acum am nici areții vor de la vor că am gem. Vor spahin, uneți vațchin, aș că ce tânchi. Aha, ca întreb, e sinci manam nici arel. Mam, du vonț es pahin, dramasin mătațum. Ba, în ce masin mătațem? Es vor să-ți hachel capeles, mechenan tacăt, mătațum este înțel pitiliner? E timp geanchelna, am boști că acum am nici marel vor că vor că îmi cochineran la vzga. Vor este amenice ce corțănem, hamar, cou ahorăt. Ես թույլ չեմ տա, որ ինչ որ Դավիթ իր թաթակցի ունեցածքին։ Ման, բայց Դավիթն էլ Գևորգի տղան է, ինքն էլ իրավունք ունի։ Ոչ մի իրավունք չունի։ Այս ամենը իմն է։ Ես եմ 20 տարի Գևորգի կողքին եղել։ Այս ամենը իմն է ու իմ երեխեքին է։ Վերջ։ Զանգի մարկին ասա շտապ թող տուն գա։ Չեմ հասկանում ինչի է գալիս։ Ես էլ չգիտեմ։ Գալու կարիք չկար, հեռախոսով էլ կարար ասեր։ Կամ ընդհանրապես մենք իրար հետ ինչ խոսալու բան ունենք։ Կյանքումս 3 անգամ եմ տեսել, ինքն ինձ ինչ աղբեր։ Աղբեր, բա չէ։ Ոնց որ եկավ։ Այստեղ է նա Մարկ։ Հա։ Բարև։ Բարև։ Ոնց ես։ Եկել էստեղ որ արտնես ոնց է։ Լավ է։ Մարկ, դու իմ հետ պիտի Երևան գաս։ Գնամ ես որոշեմ։ Իսկ կլինի հարցեր չտաս, ուղղակի նստես մեքենան ու գնանք։ Կներես, դու եկա հասել էստեղ հերիք չի, մի հատ էլ ուզում ես որ ընկերներիս հանգիստս թողնեմ ու հետդ գամ Երևան։ Դու նախ պիտի բացատրես ինչի, ինչա կատարվում, ինչի ես հետդ պիտի գամ Երևան։ Մարդ, մենք օտար մարդիկ չենք, մենք ախպերն ենք, չէ՞։ Օտար չենք, բայց հարազատել չես ասի։ Այ դա արդեն մեզանից է կախված, քեզանից ու ինձանից։ Մենք հյուրեր ունենք։ Ինձ ինչ, այդ իմ հյուրերը չեն։ Հա, բայց պապան է քեզ կանչում։ Հեղավ, գնա հեսա կգամ։ Լսի, արի, հետո կասես որ անհնար է, կամ էլ նենց կանես որ կա ես թափվի։ Տենց բան չի կարա լինի, այդ անհնար է։ Ինչի։ Ասեմ ինչի։ Որովհետև մերոնք ուզում են որ ես ամուսնանամ։ Հասկանում ես, ու կարևորը ամուսինն է դա։ Դու կարևոր չես։ Կարևորը տղամարդու որոշումն է։ Այդ միշտ հիշի պետք է գա։ Լավ, մի նեղվի։ Գնա, հա, գնա, հեսա կգամ։ Մատախարնա էս աղջկա հարցում ու քարացել մնացելա սիրտս եմ փողոցում